Հավաքած դրոննա ինքը նախատեսված է կոորդինատ հաշվելու համար իրական ժամանակում, կամերայով իրական ժամանակում վիդեոնա փոխանցում, իսկ հեռաչափի միջոցով հեռավորությունը հաշվում։ Եթե նույնիսկ անոթաչուն կորցրել եք ԱՊ GPS-ի հետ, հոգ չէ, միևնույնն է, նախապես տրված հրահանգով սարքը կկատարի ծրագրավորված աշխատանքն ու հետ կվերադառնա։ Հայ-ռուսական համալսարանի ինտելեկտուալ համակարգեր և ռոբոտատեխնիկա մագիստրոսական ծրագրի ասպիրանտ Վահագն Մելքոնյանը ցույց է տալիս իրեն ստեղծած անոթաչուն, որն իրականացնում է նաև տարածքի քարտեզագրում ու տեղանքի մասին օպտիմալ տվյալների կառավարում։ Եթե պակասող մասեր է լինում կամ գործ ավելի հեշտացնող մասեր անհրաժեշտ լինում, մոդելավորում ենք այդ կտորը։ Օրինակ այս պրոպելերներ են դրոնների համար, այս տեսքի պրոպելերները մենք չունեինք ու հետաքրքիր էր փորձարկել, թե ինչքանով լավ կաշխատի։ Կախված իրանց տեսքից, իրանց աերոդինամիկան փոխվում է ու ըստ դրա դրոնը կամ ավելի արագ անում է, կամ ավելի դանդաղում է։ Հենց այսպես են տպվում դրոնների մոդելավորված մասերը, ստեղծված սարքերն ուսանողները պարբերաբար փորձարկում են դաշտային պայմաններում։ Ինտելեկտուալ համակարգեր և ռոբոտատեխնիկա մագիստրոսական ծրագիրը մեկնարկել է 2021-ին, մի քանի օրից էլ կսկսվի երրորդ ընդունելության երկրորդ փուլը։ Երկամյա կրթական խիտ ու հագեցած ծրագրում կարող են ներգրավել միայն ֆիզմատ, ծրագրավորման գիտելիքներ ու անգլերեն գերազանց իմացողները։ Ծրագրի մասնակիցները պարտավորվում են դասից հետո անցնել համապատասխան լաբորատորիա և աշխատել համապատասխան նախագծերի վրա, որպես միջոց մենք բարձր կրթաթոշակներ ենք ապահովում, ինչպես նաև սովորում են անվճար։ Հիմա ես զբաղվում եմ ռադիոհամակարգների մշակմամբ, որի միջոցով մենք կարողանում ենք հայտնաբերել դրոնները իրենց ռադիոսիգնալների միջոցով, ինչպես նաև հայտնաբերելուց հետո հետագայում կարողանում ենք դասակարգել, թե ինչ տեսակի դրոներ թռնում օդում կամ դա օրինակի համար Wi-Fi սիգնալեր, թե դրոնից ստացված։ Ուսանողը ստանում է կրթաթոշակ, նվազագույնը ամսական 200,000 դրամից սկսած։ Կրթաթոշակները տրամադրում են Գևորգյանս և ԱՄՆ-ում գտնվող Նոյան Զավակներ հիմնադրամները և ոչ միայն։ Այստեղ օնլայն դասախոսություններ են կարդում աշխարհի տարբեր երկրների լավագույն մասնագետները։ Այս ԱՄՆ-ի նպատակը այն է, որ մենք Հայաստանում ունենանք հզոր գիտահետազոտական կենտրոն, որը ռոբոտատեխնիկայի թռչող սարքերի ուղղությամբ կարողանում անել միջազգային մակարդակի հետազոտություն, կարողանում է հաստատել կապեր միջազգային առաջատար կենտրոնների հետ և բնականաբար լուծում է շատ տարբեր խնդիրներ, սկսած անվտանգությունից։ Ծրագրի ղեկավարները սպասում են նոր դրամաշնորհների, որի շնորհիվ կկարողանան ավելացնել ուսանողների համար հատկացված տեղերը։ Նպատակը անոթաչու թռչող սարքեր նախագծող ու կառավարող մրցունակ մասնագետներ ունենալն է։ Տաթևիկ Աբրահամյան, Զոհրաբ Քարամյան, ԺԱՄԸ լրատվական։